Բարի գալուս Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ ֆինանսների նախկին նախարար Վարդան Արամյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վարդան Արամյան, երկար ժամանակ է չենք զրուցել ձեզ հետ, հարցերը շատ են, բայց անդրադառնանք հերթով գանք եւ անդրադառնանք ամենակարևորին, կարելի ասել, դա բյուջեն է, որ բյուջեի նախագիծն 2022 թվականին, որ հիմա ազգային ժողովում է, քննարկում է եւ այնտեղ մի քանի հարցեր կան, որոնց արժի անդրադառնալ։ Նախ երբ որ նայում ես առաջին հայացքից, բավականին հետաքրքիր է եւ այսպես ասենք, գրավիչ է, այն ինչ որ ներկայացված է։ Գայթակղիչ է։ Գայթակղիչ է, որովհետեւ 7% տնտեսական աճ, ծախսերի կտրուկ բարձրացում, նաեւ եկամուտների կտրուկ բարձրացում հարկահավաքության հաշվին, հա, հարկման բազայի լայնացում կամ խորացում, չգիտեմ, եղածից վերցնել։ Քանդրեի ձեր ընդհանուր գնահատականը բյուջեի վերաբերյալ, որտեղից են այդքան հարկ գեներացնելու նախ այդ եւ ինչի հաշվին լինելու տնտեսական աճը, որովհետեւ այս տարի եւս ակնկալվում էր կամ էկոնոմիկայի նախարարը հայտարարում էր, որ ունենալու ենք երկնիշ տնտեսական աճ, այնինչ վերջի 3 ամսին հատկապես տնտեսական աճի դանդաղում ենք մենք տեսնում, եւ դա բնական է, որովհետեւ անցած տարվա բազան սկսել է բարձրանալ, այո, բազային էֆեկտն է աշխատում, մինչեւ էլ էր աշխատում, բայց ցածր բազային էֆեկտներ, հիմա սկսել է բարձրանալ, մյուս տարի ինչի հաշվին ենք մենք ունենալու 7% տնտեսական աճ, որովհետեւ այս տարվա բազան արդեն բարձր է, կարելի ասել, համեմատած։ Հասկանալի է, շատ տրամաբանական հարցեր եք տալի։ Իրոք առաջի հայացքից բյուջեն բավականին գայթակղիչ եւ հետաքրքիր է։ Պահպանված են հարկաբյուջետային կանոնները, որը խախտվել էին 2020-2021 թվականի բյուջեներով։ Ամեն դեպքում ազնիվ պետք է լինեն, 20 թվականին շատ երկրներ բախվեցին նույն խնդրի հետ, նրանք էլ ունեին հարկաբյուջետային կանոններ, նրանք էլ խախտեցին եւ այլը։ Բայց ես ինչի՞ս կցանկանամ սկսեմ։ Եվ որպեսզի մենք գանք տեսնենք, թե բյուջեյում խնդիրները եւ ռիսկերը որոնք են, որոնք իմ գնահատմամբ բավականին էական են եւ պետք է լուրջ մտածել դրա մասին։ Հասկանում եք, թվեր ներկայացնել ամեն ինչը կարող է ներկայացնել, աշխարհի փորձը ցույց է տալի, որ ոչ միայն կարևոր է, թե դու ինչ պլան ես դնում, ինչ խնդիր ես դնում քո առաջ, այլ նաեւ կատարողականը։ Եվ եթե այդ տարբերությունները բավականին շատ են լինում, ընդ որում բացասական առումով, դա հենց ազդում է կառավարության վարկունակության վրա, իսկ դա մի քանի անգամ ենք ձեր տաղավարում ասել եմ, թե դա ինչ լուրջ հետևանքներ է առաջացնում տնտեսական աճի եւ տնտեսվարողների սպասումների տեսանկյունից։ Հիմա կանք ամենակարևոր խնդրին, որտեղից է գալի ամենամեծ խնդիրը։ Գալիս է 7%-անոց տնտեսական աճից, որտեղ դուք ձեր հարցադրման մեջ արդեն իսկ մի քանի հիմքեր դրա մասով կասկածի տակ դրեցիք։ Իսկ որտեղից է գալի 7% տնտեսական աճը, դա էլ գալիս է կառավարության ծրագրից։ Երկու խոսքով ես հպանցիկ ուզում եմ կառավարության ծրագրին անդրադառնալ 21-26-ին, որովհետև հենց այդ, այսպես ասեմ, հա, միթեթև ամբողջահաճո գործոնները հենց թաքնված են կառավարության ծրագրի տակ։ Չխորանանք մնացած ոլորտներին, ու տնտեսական ոլորտներին անդրադառնանք, տեսնեք, այնտեղ դրված թիրախները արդեն իսկ իրար հակասում են։ Եվ եթե ավելի մասնագիտական աշկով նայես, թե կառավարությունը վերջը վերջը ինչ է նա ցանկանում անում, լավ բաներ գրված են, դեմ չեն։ Մարկային կապիտալի զարգացում, ավելի արտադրողական տնտեսություն, գիտելիքահենք տնտեսությանը հավակնություն եւ այլ եւ այլ նորարարություն եւ դրա համար անհրաժեշտ ռեսուրսների ծախսում, դեմ չեմ, գրված է այդ ամենիջը, բայց տեսեք, կառավարությունը թիրախավորում է 7% տնտեսական աճ կառավարության ծրագրում։ Դրված է նաեւ, որ համընդհանուր գործունային արտադրողականությունը պետք է բարձրացնի 5%-ի շրջանակներում։ Մյուս կողմից գրված է նաև, որ կառավարությունը անելու է ամեն ինչ, որպեսզի գործազրկությունը իջեցնի 10%-ից ցածր։ Այսօր մենք գտնվում ենք 17-18%-ի շրջանակներում։ Մյուս կողմից գրված է, որ ամեն ինչ անելու է, որպեսզի ներդրումները հնային մեջ դառնան 25%։ Այսօր 17%-ի շրջանակներում է։ Ուղղակի ներդրումներն էլ 6%-ի շրջանակներում հնային մեջ պետք է բարձրացվի, այսօր մոտավորապես 1.2-1.7%-ի շրջանակներում է։ Ու 1.2-ը վերջին 3 տարիների միջին ցուցանիշն եմ ասում։ Հիմա տեսեք, երբ որ այս ամբողջը մենք հավաքենք, այս դոմինոն մենք հավաքենք, ինչ է ստացվում։ 7% տնտեսական բախտավոր ամեն ինչ իրար է, դա այդպես չի մնում։ Եվ ատլետ տնտեսագիտական լեզով ասեմ, տեսեք, կամ դու քո առաջ դնում ես, որ դու ինտենսիվ տնտեսական աճ պետք է ունես առողականությամբ առաջնորդվող, կամ էքստենսիվ ռեսուրսների կլանումով,
Հա, երկուսը համատեղ պետք է մտածես, թե որից որքան ես դու օգտագործում։ Հիմա եթե մենք դնենք, բարձ հաշվար կանենք, հա, 25% հավաքնելու համար տարեկան պետք է ներդրումները աճեն իրական ծավալով 16-17%։ 25% ինչ հավաքնելու համար։ Ներդրումներ հնայի մեջ։ Այո։ Հավաքնելու համար այդ ցուցանիշը, որպեսզի մենք 5 տարվա մեջ խոցենք, պետք է ներդրումները միջին հաշվով եմ ասում յուրաքանչյուր տարի։ Պետք է աճի մոտավորապես 16-17%։ Ընդ որում այդ դեպքում նաև պետք է հաշվի առնել մաշվածությունը, որովհետև կապիտալի պաշարը մաշվում է, հա։ Ինչ վերաբերվում է գործազրկությանը, գործազրկությունը, եթե այսօր 17% ամենացածը մակարդակը վերցնենք, 17% է, որովհետև 10-ից ներքև ընկնենք, մենք յուրաքանչյուր տարի առնվազն մոտավորապես 1.5-ից 1.7%-ային հետո պետք է նվազեցնենք, այսինքն ավելի շատ աշխատուժ պետք է կիրառենք։ Հիմա երբ որ դնում ենք, հաշվարկում ենք 7%-անոց աճը, արդյունականության 5%-անոց աճը, նշանակում է 2%-ին պետք է բաժին ընկնի կապիտալը եւ աշխատուժը։ Չի ստացվում հաշվարկը, հասկանում եք, ոնց անում եք։ Հարց է առաջանում, առաջի պարզ հարցը կառավարությանը, սիրելի կառավարություն, մի խնդրում եմ կողմնորոշվեք։ Դուք հիմա թիրախավորում եք էքստենսիվ աճ, թե ինտենսիվ աճ։ Կամ դրված է օրինակ, ինտենսիվ աճ, ես ճիշտ եմ հասկանում, որ կարող են նախատեսել նաև գործազրկության ավելացում, որովհետև նոր տեխնոլոգիաների կիրառումը, ամորբան ու ավտոմատիզացիան եւ այլը կարող է բերել նրան, որ աշխատուժը մեկ այլ կարևոր հանգամանք եմ նշեմ, վերջի 3 տարին մեզ մոտ ընդհանուր գործոնային եկամ արտադրողականությունը միջին հաշվով ընկել է 6%-ի շրջանակներում, միջին հաշվով։ Հա, ամենաշատը ընկել է 2020 թվականին, դրանից առաջ մի փոքր աճ է ունեցել, 18-ի վերջում եւս ընկել է, այս տարի եւս ընկնում է ընդհանուր գործոնային արտադրողականությունը։ Ես այդ հաշվարկները ունեմ, կարող եմ կիսվել։ Հիմա հարց է առաջանում, թե միանգամից այդպիսի պորտկում ինչի հաշվին ենք մենք ունենալու։ Դա նշանակում է, որ շատ ագրեսիվ, եթե տեսականորեն ասենք, որ կառավարությունը հաջողվում է, շատ ագրեսիվ նա պետք է ռեֆորմներ անել, շատ ագրեսիվ պետք է ուղղակի օտարերկրյա ներդրումներ գահոսի, շատ ագրեսիվ մեզ մոտ պետք է տնտեսական կոնյուկտուրան փոխվի, միջդեռ այսօր էլ մենք ունենք պահանջարկով քաշվող տնտեսական աճ։ Հիմա կանք բյուջեին։ Բյուջեին արդեն ասացի 7%-անոց տնտեսական աճը, ես կարծում եմ, որ խիստ ամբիցիոզ է։ Եվ եթե ասված մի առասը մենք դա չենք խոցում, բնականաբար արդեն դոմինոյի էֆեկտով մնացած բոլոր հետևանքները լինում է բյուջեի վրա։ Հիմա քայլ առ քայլ։ Նախ առաջինը, այս տարվա, եթե նայում ենք, ինչ է սպասում կառավարությունը, սպասում է 6.5% տնտեսական աճ։ Դուք արդեն նշեցիք, որ գնալով տնտեսական ակտիվության ցուցանիշը դանդաղում է, որը մոտարկում է տնտեսական աճին, մենք կես տարով ունեցել ենք 5% տնտեսական աճ, արդեն մենք 9 ամսով ունենք տնտեսական ակտիվության 5%-ին համադրելի տնտեսական ակտիվությունը, եթե հիշողությունը չի դավաճանում, 5.5 էր։ Հա, մենք այսօր ունենք 4.4% տնտեսական ակտիվություն։ Մեզ մնացել է 1 եռամսյակ, ընդ որում, եթե նայում ենք քաշող ճյուղերը, որոնք էին ին այսին ամսվա ցուցանիշների մեջ, մեզ մոտ արդյունաբերությունը շատ ցածր մակարդակի աճ ունի, 0.9%, այնն էլ այն դեպքում, երբ որ մենք ունենք հանքագործության ոլորտում բավականին լավ զարգացումներ։ Հիմա կգամ նաև այդ բանին, որ կառավարությունը վերջերս գործի կիրառեց, որով որ նաև խեղտում է հանքագործության ոլորտը, ընդ որում, գիտեք, հանքագործության ոլորտը ինքը տրադիցիոն համարվում է ոչ պոպուլյար, բայց ինչու բոլոր երկրներում շեշտադրում են կատարում, որովհետև այդ ռեսուրսների ճիշտ կառավարման միջոցով կարողանում ես դու ազգային հարստությունդ մեծացնես, կարողանում ես դու նաև այդ բավականին մեծ միջոցներ գեներացնել, որպեսզի ռեֆորմներդ ֆինանսավորես, որովհետև ռեֆորմները ասելով չի, հասկանում եք, դա ռեսուրս է պահանջելու, այդվում նաև ֆինանսական։ Հիմա այդ տեսանկյունից ես կարծում եմ, որ 4.4% տնտեսական ակտիվությունը միգուցե բազային էֆեկտով միջև տարվա վերջ մի փոքր բարձրանա, որովհետև հիշենք, որ մենք սեպտեմբերից միջև դեկտեմբեր ամեն դեպքում այդ տնտեսական աճի ցուցանիշը վատացել է, ընկել ենք միջև 7.4%-ի, նույնը նաև տնտեսական ակտիվությունը, բայց սրան հակազդող գործոնը նաև որ ես ենթադրում եմ, որ այն հիմնական դրայվերը, որը որ տնտեսության մեջ կար, դա հանքագործությունն է 9 ամիսների ընթացքում 4 եռամսյակում պահպանողականը լինելու պետական տուրքի ներդրման արդյունքում,
որը որ կառավարությունը դրեց եկամուտներ գեներացնելու նպատակով, ի դեպ աշխարհում այդպիսի փորձ չկա, միակ փորձը Ռուսաստանն է, անկեղծ ասում էքստրեմային տարբերակը, բայց Ռուսաստանն էլ իր տնտեսական կառուցվածքով տարբերվում է Հայաստանից։ Հիմա տեսեք մեզ մոտ ինչ է իրավիճակը լինում։ Եթե մենք նայենք, որ տարվա վերջի 6.5%-անոց աճը կլինի շուրջ 5-5.5%-ի շրջանակներում, իսկ 7%-անոց տնտեսական աճը կասկածի տակ է ամեն դեպքում, որովհետև մենք կարող ենք ինչ ասես դնել տնտեսության հիմքում որպես առաջնորդող փոփոխականներ եւ բացատրող 7%-ը, եթե մենք օրինակ մի փոքր իջացնենք, ասենք լինի 4% իրականում, սա հանգեցնելու է շուրջ 50-ից 60 միլիարդ ցածր, ավելի ցածր եկամուտների, քան նախագծված է բյուջեն։ Կառավարությունը ունի իր բացատրությունը, ասում է, մենք ունենք այդտեղ դրված պաուստային ֆոնդ շուրջ 68 միլիարդի չափով, ընդունում են։ Բայց դա նշանակում է, որ մնացած ծրագրերն եք պլանավորել, որովհետև պաուստային ֆոնդերը սովորաբար արժալույս կառավարությունը պահում է այդ պաուստային ֆոնդը, ինչ եթե տարվա ընթացքում բավականին շատ ռիսկեր են առաջանում, բավականին նոր խնդիրներ են առաջանում, երբ քեզ պետք է պաուստային ֆոնդ, որպեսզի արագ արձագանքես եւ ոչ թե մտածես նոր վարժություն անես, թե որ ծրագրերից ես դու կրճատում, որպեսզի այնտեղ դնես։ Հիմա եթե այնպես է կառավարության վարկագիծը, որ մտածում է, որ այո, այդ ռիսկը ես հաշվեքշռել եմ պաուստային ֆոնդով, իսկ մնացած ծրագրից առաջնակում ռիսկը հաշվեքշռել պաուստային ֆոնդով, այսինքն պաուստային ֆոնդից փողեր է ներդրել տնտեսական ֆինանսների նախարարության մասնագետները բավականին գրագետ են, ես պետք է անկեղծ ասեմ, եւ գրագետության հիման վրա նրանք հենց բացատրագրի մեջ բավականին լուրջ տեղ են հատկացրել ռիսկերին։ Հիմա եթե ընթերցում ենք ռիսկերը, բոլոր ռիսկերը դեպի ներքև են մտնում, այսինքն ֆինանսների նախարարության մասնագետները գիտեն, որ ռիսկային է 7%-ը։ Շատ լավ մասնագետներ են այնտեղ, ես վստահեցնում եմ, ժամանակին ես բախտ եմ ունեցել իրենց հետ աշխատելու, նրանք լավ գիտակցում են տնտեսական կոնյուկտուրան։ Միակ դրական ազդակը եւ դրական, այսպես ասեմ, որ մեզ կարող է օգնել, այդպես ասած աստծո ձեռքը, որ մեզ կարող է օգնել, դա համաշխարհային զարգացումներն են։ Ի դեպ, մի փոքր առաջ անցնելով, ես ձեզ պետք է ասեմ, որ կարծես թե կրկնվում է 2002-ից 2008 թվականի ֆենոմենը։ Հիշենք 2002 թվականին dot-com crisis-ից առաջ Federal Reserve-ը կտրուկ իջեցրեց տոկոսադրույքները, բավականին շատ ֆինանսական միջոցներ հայտնվեցին համաշխարհային շուկայում, հետո ֆինանսական շուկաները այդ ֆինանսական միջոցները մուլտիպլիկատիվ էֆեկտորով լցրեցին զարգացող երկրների գլխին։ Ինչ էր կատարվում մեզ մոտ։ Մենք ունեինք 10%-անոց տնտեսական աճ, բայց իրականում կյանքը ցույց տվեց, որ այդ 10%-անոց աճի միայն փոքր մասն է մեր ուժի շնորհի, մեր արտադրողականության շնորհի։ Հիմա նույն իրավիճակը կրկնվում է։ Տեսեք 2021 թվականը, եթե նայենք ֆինանսների նախարարությունն էլ դա ներկայացրել է բացատրագրի մեջ, եթե նայում ենք պահանջարկի կոմպոնենտներով որն այն քաշող մասը, որը որ տնտեսական աճը առաջ է տան, պահանջարկն է, այն ներուժն սպառումն է։ Սպառումն է, ընդ որում, եթե մենք նայում ենք, իսկ սպառումը որտեղից է, այդ պահանջարկ գոյանում տրանսֆերտներից։ Այո, հիմա մենք այսօրվա դրությամբ ունենք շուրջ 58%-անոց տրանսֆերտների աճ, սա առաջինն է։ Երկրորդ ուղղությունը, տեսեք, մի փոքր տնտեսագիտորեն ծանրաբեռնեմ, հա ձեզ, տնտեսագիտության մեջ լավագույն ազդակ ցույց տվող կարևորագույն փոփոխականը դա իրական փոխարժեքն է եւ իրական հավասարակշիռ փոխարժեքից շեղման այդ տիրույթն է։ Իրականում իրական փոխարժեքի հետևը ընկած ֆունդամենտալները երեքն են տնտեսագիտական գրականության մեջ՝ դա հարաբերական արտադրողականությունն է, դա ֆինանսական խոսքերն են եւ առևտրի պայմանների պերմանենտ փոփոխությունն է։ Հիմա, եթե նայում ենք 2002-ից 2008 թվականին, հարաբերական արտադրողականությունով մեր տնտեսական աճի ընդամենը շատ փոքր մասն էր բացատրում, այսինքն դրան բաժները ընկնում ընդհանուր աճի 10-12%-ը, մնացած 88-90%-ը մեզ մոտ աճը լինում էր հիմնականում տրանսֆերտների եւ առևտրի պայմանների դրական ճշգրտման արդյունքում։ Հիմա էլ նույն վիճակն է։ Հիշենք, այն ժամանակ բավականին շատ տրանսֆերտներ էր գալի, մենք միավոր ֆինանսական ոլորտն էր զարգանում, դա արդեն կրողն էր, դա արդեն կրողն է։ Հիմա նույն վիճակն է իրավ, տեսեք, այդ փողը գալիս է, ինչ որ միտեղ պետք է կենտրոնանա, հասկանում եք։ Հիմա մենք նայում ենք, որ տեսնում ենք, դա գնում է ոչ արտանելի հատված, որովհետև ըստ, եթե նայում ենք տնտեսական կառուցվածքի,
առաջնորդող ճյուղերը դա սպասարկման ոլորտն է եւ այսինքն ռեստորանային բիզնես եւ այլը, որը եթե տրանսֆերտ է վերցնում մարդը կամ սպառում է անում եւ երկրորդ տեղը, որը որ նա ցանկանում է ներդնել, բնականն է գնում։ Հասկանում եք, եւ նույն վիճակում մենք հիմա հայտնվել ենք այնպես, ինչպես 2008 թվականին։ Արտահանումը աճում, արտահանում ինչի աճվին աճում է դա։ Արտահանումը դա դոլարային աճում, այո, դոլարային աճում, որովհետեւ մենք պետք է հաշվի առնենք, որ հանքահանքային ոլորտում մենք գների շուրջ 50%-անոց աճ ունենք։ Ի դեպ, հանքահանքային ոլորտը քանի որ քննարկվեց, եւ ես ենթադրում եմ, որ կառավարությունը իր ծրագրի մեջ երբ որ տվել է, որ 2022 թվականին պետք է արդյունաբերությունը 8%-անոց աճի, 1 եւ հարկեր հնացուցանիշը 0.9%-ային կետով պետք է բարելավի, որովհետեւ օրենսդրական որոյցի փոփոխություն ներվես չկա, բայց կա մեկ նախագիծ, ռոյալթիների նախագիծն է, որի մասին ես ի դեպ նաեւ ին Facebook-ում եմ գրառում արել։ Ես ենթադրում եմ, որ կառավարությունը սպասում է, որ տնտեսությունը կքաշի հանքագործությունը մշակող հետ միասին, այսօր մշակողը բացասական աճ ունի ի դեպ, եւ հարկերը կգեներացվի իրանց այս նոր նախաձեռնություններից։ Գիտեք, պրոբլեմը նրանում է կայանում, որ կառավարությունը, կարծում եմ, շատ մակերեսորին է մոտեցել խնդրին, շատ մակերեսորեն, հենց դրա համար էլ մենք, այսինքն տեսել է աճ, որոշել է, տեսել է գների աճ, գայթակղվել է, ասել է, գիտեք ինչ կա, վայ, գները աճել են, բերեք հենց հիմա մենք ավելացնենք, հարկերը վերցնենք, բայց գիտեք, դրա համար էլ մենք որոշեցինք Վալեքսի մասնագիտական թիմի հետ միասին ամբողջ աշխարհի փորձը ուսումնասիրեցինք եւ դրեցինք, եւ թող կառավարության որոյցի անդամ ասի, թե այդ վերլուծության մեջ ինչի է համաձայն, ինչի եւ ինչու համաձայն չի։ Մենք պատրաստում ենք նաև հարաբերական հարկային դրույքները հաշվենք ըստ երկրների, եւ այնտեղ կարևոր մեխանիզմ է, որ մենք ցույց ենք տալի, որ իրականում կառավարության այս նախաձեռնությունը, հիշենք, որ կառավարությունը սեպտեմբերից ներդրեց արտահանման մաքսատուրք կոնցենտրատի վրա։ Ես ես ուզում եմ ասեմ, որ ամբողջ աշխարհում նմանատիպ փորձ չկա, երբ որ դու արտահանման կոշտացումներ ես կիրառում եւ դրա հետեւը դնում ես եկամուտներ հագեներացնելու թիրախը, նպատակադրումը։ Սովորաբար այդպիսի առևտրային կոշտացումները անում են ոչ թե եկամուտ գեներացնելու նպատակը, այլ տնտեսությունը կառավարելու տեսանկյունից։ Օրինակ Չինաստանը ժամանակին կիրառել է այդպիսի բարձր մակսատուրքեր, եւ մենք դրել ենք նաեւ մեր այդ վելույթի մեջ, նպատակային է, որպեսզի արտադրության հաջորդ շղթաները, որը իրենց մոտ ի դեպ կա, զարգացնի, այսինքն երբ որ ամբողջ ռեսուրսը դուրս չի գալ երկրից, իհարկե, եւ դա վաճառի իրենց մեկ այլ արտադրողին, եւ ամբողջական այդ ավելացված արժեքի տնտեսական էֆեկտը երկիրը ունենա։ Հիմա երբ որ կառավարությունը արտահանման մաքսատուրք է դնում, հարց է առաջանում, եղբայր, կոնցենտրատը, երբ որ դու սահմանափակում ես գինը, դու բարձրացնում ես քո տնտես վարողի վրա, ես ես կգամ նաեւ այլ խնդիրներին, որոնք են քո արտադրական այն օղակները, որը որ դու արդեն ստեղծել ես, որ այդ կոնցենտրատը կգնա այդ արտադրողականության օղակում, այդ արտադրության օղակում կվերամշակվի, նոր ավելացված արժեք կհավաքվի եւ այլն։ Վերջերս բրոնզամոլիբդենային նկատի ունեմ, ուրեմն Զանգեզուրից բրոնզամոլիբդենային կոմբինատի բաժնետեր դարձավ, խոշոր բաժնետեր ռուս գործարարներից մեկը, եւ հայտարարվեց նրա մասին, որ և պետությունը նաև բաժնետեր դարձավ, հայտարարվեց նրա մասին, որ Հայաստանում ցանկանում են բրնձաձուդարան կառուցել, գուցե հետ է նպատակը։ Այսինքն պետք է ստեղծել բրնձաձուդարան, հետո կիրառել։ Այո, այո, դու պետք է ունենաս, ես ես վստահեցնում եմ, այդպիսի բրնձաձուդարան գործան ստեղծելը, դա այնպես չի, որ ընդհանրապես ամիսներում ստեղծում են, լավ, դա պետք է ստեղծել, հետո նոր մտածել ինչպիսի կարգավորումներ են կիրառում։ Ի դեպ նաև ասեմ, այս արտահանման մաքսատուրքը ռեգրեսիվ է, նույնիսկ Ռուսաստանի հետ են գերակշռում։ Սկսելը դրել ենք ձյուց առաջ։ Այսինքն, այո, այո, հակառակից ենք մենք գալի։ Ընդ որում, դա նաև բերում է այստեղ կարևորը, որ կառավարությունը, կարծում եմ, պետք է շատ ուշադիր ընթերցի մեր այդ նյութը, իրականում այդպիսի գործոնները երբ որ դնում են, հաշվի նաև հաշվի չեն առնում նաև ծախսերը տնտեսվարողների, հասկանու՞մ եք, որովհետև ճիշտ է, գները բարձանում են, բայց չէ՞ որ բարձանում են նաև, ասենք, այլ ծախսերը, նույն տրանսպորտային ծախսերը, որը որ եռապատկվել է, դուք պատկերացրեք, ասենք, դրանց կշիռը հանքագործության մեջ, որովհետև տոննայի մակարդակով ինչքան մեծ արտահանման մեջ ինչքան
մեծ տրանսպորտային ծախսերը նրանք վճարում կամ ենթադրենք նույն վառելիքի հետ կապված գները ազդում են նաև հանկագործության ոլորտում, որտեղ նրանք այդ հենց վառելիքի դատեսանկյունից ռեսուրսատար ոլորտ են համարում։ Եվ այլ, ես չեմ ասում նաև համաշխարհային գնաճը, որը ամբողջ աշխարհում տեղի է ունենում, եւ համաշխարհային գնաճի արդյունքում բոլոր տնտեսվարողները ճշգրտում են իրենց ապրանք ծառայությունների գնը։ Պարոն Արամյան, այսինքն ինչ պետք է աներ կառավարությունը, երկուսն էլ չկիրառեր, ոչ արտահաման տուրքը, ոչ էլ ռոյալթիների բարձրացումը, թե գոնե մեկը պետք է կիրառեր։ Ես արշալույս, ես վստահաբար ասում եմ, տեսեք, ռոյալթիների համակարգը, որ այսօր գործում է, ձեր խոնարհ ծառան այդտեղ փոքր ներդրում ունեցել է ժամանակին 2012-13 թվականներին, եւ ի տարբերություն ներկայիս մեր կառավարության գործելաոճի, մենք տակը դնում էինք վերլուծություն։ Մենք խնդրեցինք տեխնիկական օժանդակություն արժույթի միջազգային հիմնադրամից, մենք խնդրեցինք համաշխարհային բանկից, ես ինքս երբ որ տեղափոխվեցի նախագահական, խնդրեցի նաև ամերիկյան համալսարանից եւ Փարկասում մեր բարեարներից մեկի հիմնադրամի միջոցով հրավիրեցինք Մեդ Ջենասկին, որը որ նաև վերլուծություն կատարեց։ Եվ այդ ամեն ինչի համատեքստում մենք ի դեպ դրեցինք այնպիսի համակարգ, որը համակցված է, որը շատ լավ արձագանքում են նաև գներին։ Հասկանու եք, ընդ որում շատ լավ նաև ինքը հաշվի առնում ընկերությունների ծախսերի կառուցվածքը, հասկանում եք, որովհետև մի ընկերություն, որտեղ որ ասենք մակբացման գործակից մի փոքր ծանրաբեռնեմ ձեզ այդ բան, ասենք մակբացման գործակին ինչ է նշանակում, այդ վրայի շերտը պետք է հանես, որպեսզի հանքին հասնես, դու 1 տոննա ես հանում մի ընկերության համար, իսկ մեկ այլ ընկերության համար 3 տոննա պետք է հանես, որպեսզի 1 տոննա հանքաքարին հասնես, սա արդեն ծախսերի կառուցվածք է փոխում, հասկանում եք։ Հիմա երբ որ դու շրջանառության վրա ես տնում այդ ռոյալթին, ծախսերի կառուցվածքը հաշվի չես առնում։ Այսինքն եկամուտի վրա պետք է դնար։ Մենք ունենք շահույթի շահույթաբերությունից կախված։ Ի դեպ ասեմ, ամբողջ աշխարհում համակցված այդ համակարգերը բավականին տարածված են։ Ես ենթադրում եմ, միգուցե գայթակղվել են այն բանով, որ Պերում օրինակ ռոյալթիները 19.9% են ընդհանուր միջով հասնում հարավային Աֆրիկայում կամ նույն Չիլիում, բայց մոռանում են, որ այնտեղ կիրառված է operational profit-ի, գործառնական շահույթի եւ զուտ շահույթի վրա, հասկանում եք, այդ հարկման բազաները տարբեր են։ Օրինակ, երբ որ դու կիրառում ես գործառնական շահույթի կամ զուտ շահույթի նկատմամբ, նույն այնտեղ նաեւ ծախսերի տարբերություն կա, ասենք գործառնական շահույթի վրայի 4-5%-անոց հարկը կարող է նույնը լինել, ինչ որ շրջանառությունից 0.5%-անոց հարկը, հասկանում եք, այսինքն դա ամառ ուղղակի դրույքները նայել եւ ասել, գիտեք ինչ, բերեք այ բոլոր երկրներում այդպեսին են, բերեք մենք էլ անենք, դա չէ, արտահանման ամենակարևորը, ներողություն ամենակարևորը, տեսեք, այս ամբողջի արդյունքում եթե դու թիրախ ես դնում, որ պետք է լրացուցիչ հարկային եկամուտներ գեներացնես, իրականում կարող է հանգեցնել նրան, որ դու զրկվես երկարաժամկետում այդպիսի հարկային եկամուտներից, ինչու՞, այսինքն փակվեն հանքեր եւ փակվեն, եւ նաեւ գիտեք ժամանակակից գիտության մեջ հանկագործության ոլորտում երկու տեսակի հասկացություն կա՝ ռեսուրսներ եւ պաշարներ, ռեզերվներ, հասկանում եք, ոնդ որում ռեսուրսները գեոլոգիական այդ փորձակնությունների արդյունքում է լինում, դու հորատումներ ես կատարում, լինում է ենթադրյալ, լինում է գնահատված, լինում է չափված, հասկանում եք, կախված թե ինչքան է հավանականությունը բարձր, բայց կարևորը այն է, որ դու այդ ռեսուրսները կարող ունենաս, բայց իրենք տնտեսապես արդյունահանելի չլինեն, ձեռնտու չլինի, որ դու դա արդյունանես, հասկանում ես, Արշալու ջան, եւ այդ տեսանկյունից սիմվալը, որը որ համաշխարհային մակարդակով կիրառվող ստանդարտն է, կամ ջորկը, մեկը ավստրալիայինն է, մյուսը կանադային, այդ ստանդարտները աշխարհի բոլոր առաջադեմ ընկերությունները եւ երկրները դառնով առաջնորդվում են, նրանք չափում են այդ թե քո ռեսուրսներից որքանն է ռեզերվներդ, հաշվարկները կատարված են, որ երբ որ դու այսպիսի դրակոնյան հարկային դրույքներ ես կիրառում, քեզ մոտ կրճատվում է պաշարներդ, արդյունանալի մասը կրճատվում է, եւ դա ինչի է հանգեցնում, դա հանգեցնում է ծախսատար է դառնում, դա հանգեցնում, այո, ավելի ծախսերը ոչ երկարաժամկետում, այսինքն այն հարկը, որ դու պետք է հավաքեիր, այսօր կարող է դու հավաքես մի ինչ որ մի գումար, բայց վաղը միշտ հանքը փակվի, կամ հանքի որ կարող էր արդյունահանել ենթայինք 100 միլիոն տոննա, հիմա կարող է արդյունահանել ընդամենը 40%, ժամանակը այդքան շատ չէ, բայց եւս մեկ հարց հանքի բանի հետ կապված, դուք ասացիք կառավարությունը այս գործիքակազմով խեղդում է հանքարդյունաբերությունը, կարող ենք ասել, որ արջկայում մենք ունենանք հանքեր, որոնք որ կփակվեն, չեն դիմանա այս սրան, եւ հանքարդյունաբերությունը այս գործիքակազմով շարունակում է դեռ մնալ
ոլորտ, որտեղ շահութաբեր ոլորտ, թե արդեն կսկսեմ մտածել այնտեղ ներդրում կատարողները։ Գիտեք, այս ինձ թվում է արդեն իսկ կմտածեմ, որովհետև ես գրեթե վստահ եմ, ունեմ նաև տեղեկատվություն, որ գրեթե բոլորը իրենց դժգոհությունները հայտնել են, որովհետև ներդրումը կատարելու տեսանկյունից նախ այնտեղ հասկանում եք, հանգործում է մի ոլորտ, որ կյանքի կեսից ինչ որ խայիկ անուններ փոխել է, դա խիստ վտանգավոր է, որովհետև նույն ձևով ես ամբողջությամբ չասեցի, այնտեղ հանգագործում նաև շատ ծանր կապիտալատար ճյուղ է, եւ բնականաբար դա ներդրողները կամ սեփականներն են, սեփական գրպանի չեն, նրանք որոշները նաև վարկ են վերցնում, եւ երբ որ դու խայիկ անունները փոխում ես, կարող այդ հանգին տանես դեպի վնասաբերության թիրախ, ինչու, որովհետև հանքի կյանքի տևողությունը սահմանափակ է, ի տարբերություն մնացած ոլորտների։ Դուք չես կարող օրինակյան մտածես, որ 50 կամ 100 տարի դու պետք է արթունես, հանքը ունի պաշար 50 միլիոն տոննա, քո կյանքի տևողությունը այդ 50 միլիոն տոննա օգտագործելն է, կամ նոր հորատումներ անելն է։ Հիմա ձեր հարցի պատասխանը շատ պարզ է, արժոլույս, տեսեք, արդեն մաքսատուրքը, որ դրված է, դա լուրջ կախված իհարկե կոնցենտրատի պարունակությունից, որովհետև տոննայից է բանը, օրինակ նույն կաշենի հանքի վրա դա պետք է արժենա ոչ թե 15% շրջանառությունից, այլ բարձանում է ընդհոփ մինչև 15.5%, որովհետև կաշենի կոնցենտրատի մեջ պղնձի պարունակությունը շատ ավելի ցածր է։ Երկարաժամկետ առումով ես վստահաբար ասում եմ, հիմա ինձ թվում է ինչպիսին կլինի վարկագիծը, նրանք կսպասեն, թե ինչ է լինելու կառավարության հաջորդ քայլը։ Մաքսատուրքը ժամանակավորապես կտեսնեք, բերելու է հանկագործության ոլորտում արտահանման տեմպերի դանդաղման ու նաև արտադրության տեմպերի նկատամ իջեցման, դրա համար մենք կտեսնենք, որ 4-րդ եռամսյակում, ասենք այլ հավասար պայմաններում, եթե սա չլիներ, մենք կարող ենք հավակնել տնտեսական աճի 6.5%-ի, ինչպես որ դրված էր։ Հիմա ես խիստ կասկածում եմ, որ 6.5% թիրախը մենք կխոցենք, ինչու, որովհետև հանկագործությունը բացի իր մոտ ավելացված արժեք ստեղծելուց նաև մնացած հարակից ճյուղերին է օգնում։ Եթե պետական Թուրքի այս դրակոնյան մոտեցումը շարունակվի, ես ձեզ վստահաբար ասում եմ, 1-2 տարի ես դժվարանում եմ ասեմ, որ հանքը ինչ կառուցված կամ ծախսեր ունի, բայց վստահաբար կարող եմ ասել, որ այո, կարող է իրապես իրենք մտածեն, արդյոք անհրաժեշտ է շարունակել, թե չէ, որովհետև նրանք չէ, որ պետք է ճշգրտեն իրենց մոդելները, եւ եթե տեսնելու են, որ երկարաժամկետում դա հանգեցնում է վնասաբերության, նրանք չեն կարողանալու իրենց վարկային պարտավորությունները կատարեն, կապիտալ ծախսերը չեն կարողանալու կատարեն, որովհետև նորից եմ ասում, տեխնիկան մաշվում է, մնացածները մաշվում, բնականաբար մտածելու են արդեն դադարեցման կամ իրենց աշխատանքի կրճատման մասին։ Նոր ներդրումների մասին մի փոքր ավելի սկեպտիկ եմ, որ նոր ներդրումներ կգան այսպիսի իրավիճակում, որովհետև և մաքսատուրքը, և դա փաստարկված է մեր նյութում, և նոր ռոյալթիների համակարգը աշխարհում այդպիսի մոտեցում չկա, թող ինձ հակառակապացուցեն մեր պատկան մարմինները, ես սիրով կլսեմ։ Ինչ վերաբերում է ռոյալթիներին, հիմա տեսեք, արդյունաբերության ոլորտի ներկայացուցիչներին ենթադրում եմ, որ նրանք ակնկալիք ունեն, որ այս մաքսատուրքը շուտապույտ կվերանա, որովհետև դա նոր բավականին խեղուղ է, պետք է վերացնել, ոչ թե իջացնել։ Պետք է վերացնել, գիտեք, ամեն դեպքում արտահանման մաքսատուրքը ես նորից եմ ասում, արշալույս, ցանկացած գործիկ, որ դու կիրառում ես, պետք է նպատակային կիրառում, ձմերուկը դուք չեք կարող մուրճավ կիրառել։ Այս ժամանակ ասում էին չի լինել ա կիրառում, բոլոր հանքարստաբերում երկրները սկսել են կիրառել այդ մաքսատուրքը գների բարձրացման։ Արշավիջան, դրա համար մենք հենց այդ նակատառումից ելնելով այդ փաստաթուղթը պատրաստեցինք, չի լինը հենց, գիտեք, միշտ քաղաքականությունը և քաղաքական գործիչները ունեն գայթակղություն պոպուլյար երևալու, այո, ճիշտ են ասում, չի լինում, ներդրվեց մի հատ մոտեցում, որը որ վերին պալատը, եթե չեմ սխալվում, ընդունեց, բայց ստորին պալատում, թե հակառակը, ստորին պալատում ընդունվեց, վերին պալատում դեռևս չի ընդունվել այդ մոտեցումը։ Ընդ որում նորից եմ ուզում ասեմ, Չիլիի համակարգը շրջանառությունի չէ, գործառնական, այո, հասկանում եք, դա պետքի գայթակղել, ասենք 20% է, 25% է, հիմա դուք նայեք դեր շրջանառությունից ինչ ցուցանիշներ են դրում հիմիկվա նախագծի մեջ, ընդհոփ խոսում եմ մինչև 40%-ի, հասկանում եք։ Հասկացա, շնորհակալ եմ, պարոն Արամյան։ Ես եմ շնորհակալ։ Ցիվիլետ տաղավարում ես զրուցեցի Վարդան Արամյանի հետ, առողջ եղեք, կհանդիպենք։